Դավիթ Բեկը Արցախյան պատերազմի ինքնապաշտպանական գործողություններին անմիջական մասնակցություն է ունեցել։ Ճշնամու կրակակետի տակ են գտնվել մի շարք տներ, որոնց հետքերը մինչև օրս տեսանելի են։ Պատերազմի ժամանակ մենք տեղափոխված էինք Կապան, գրադը խփելա մեր բնակարանին։ Այս սենյակի մեջ տրուն պայթելա։ Տեսել ենք, որ ոչ մի օգնություն չունենք, կառավարությունը մեզ ոչ մի հարցով նեցուկ չի լինում։ Ստիպված քրտնաջան աշխատանքի շնորհի մեր եղածով վերանորոգել ենք մեր բնակարանը, որպեսզի կարողանանք հետագայում ապրենք։ Մենք պետությունից ինչ ենք պահանջում, գոնե մի քիչ ուշադրության կենտրոնում լինենք։ Չէ՞ որ մենք այն ժամանակ եղել ենք Սամանամերձ գյուղ, Սամանամերձ գոտի, իսկ հիմա Սամանամերձ չենք։ Գոնե ինչ որ եկել են գնահատել, գրել, որոշել, գոնե ինչ որ մի բանով արձահատուց լինեին։ Ոնց որ մենք ուրիշ տեղից եկած այլ ազգի ներկայացուցիչներ լինենք։ Ես որ հենց ընտանը հարևանը տոնը հրետակոծվեցի, բայց փողը ստացած սա տեղը։ Կի ահագին մարդ կա, որ հրետակոծվեցի ստացած, իսկ մերը ինչ-որ իր նկարեն, ֆունդամենտի ստազյային դրեցի շենք, 100% ավերված տոնը։ Ըստ որոշ դժողների գնդակոծության հետևանքով վնասված տների որոշ սեփականատերեր ստացել են փոխհատուցում, իսկ որոշները ոչ։ Բազմիցս պատկան մարմիններին դիմելիս պատասխանը մեկն է եղել։ Ես եմ փաստաթուղ տա, որ Կարեն Կարապետյանը բան մակագրալա մարզպետարանին, ես էլ իրաց պատասխանն եմ, որ երբ որ գումարը լինի, վաղ կպատասխանեք ձեզ գտակ։ Սկզբից Քյացար գյուղապետ ասել հերթ հավա, սպասեք, եկա ու իրաց գործը ու գործ զրալը շոպրծա։ 2002 թվին ընդվա մեկ 2007 թվին, ինչ կան որ հիշում, երկու հետ են այդ փողը տուվա։ Գյուղում 4 բնակելի տուն գտնվում է Սողանքային գոտում, դրանցից մեկի բնակչուհի Տիկին Նարան ամեն օր վախը սրտում է քնում։ Եկել են համապատասխան մարմիններից, շենքը գնահատվել է վթարայինության աստիճանը գնահատվել է 4-րդ կարգի, արդեն երևի 10 տարուց ավել է։ Տեսնում եք լրիվ առաստաղը, պատերը ճաքել են, մենք վերանորոգել ենք մտածելով, որ կարող է ինչ-որ չափով բարեկարգված լինի, մի քիչ նորմալ պայմաններում ապրենք, բայց ցավոք Սողանք է եւ էլի նույն ձևով ճաքել են պատերը, առաստաղը։ Փաստորեն մենք վտանգի տակ ենք, ամեն պահ սպասում ենք, որ հեսա մի բան կլինի։ Հաստատ շենքը պետք է լքվի, սա բնակելու համար արդեն պիտանի չի։ Մենք պետք է այդ փոխհատուցումը ստանանք, որ ուրիշ տեղից տուն առնենք, թե քաղաքից կլինի, թե գյուղից կլինի, դա արդեն հետագանցվից կտա, երբ որ արդեն փոխհատուցումը ստանանք։ Վարչական ղեկավարը գյուղի առաջնային լուծում պահանջվող խնդիրներից առանձնացրեց նաև գյուղտեխնիկայի բացակայությունը։ Նրա խոսքով դիմել են համայնքի ղեկավարին եւ ակնկալում են հարցի լուծում։ Գյուղում կա մոտ 400 հեկտար սեփական վարելահող, մոտ 1000 հեկտար վարձակալական վարելահող է, որը չի մշակվում, մոտ մշակվում է 200 հեկտար, մեխանիզմի չլինելու պատճառով։ Հիմնական կոմբայն չունենք, տրակտոր չունենք։ Գյուղում կա մեկ կոմբայն, այն էլ սեփական մեխանիզմն է, իրան էլ շատ դաշտեր ունի, իրան հասցնում հնձել։ Նոր կառավարությունից առաջիկայում ընտրվող համայնքի ղեկավարից Դավիթ Բեկցիները մեծ սպասելիք ունեն։ Կլուծվեն արդյոք նրանց բարձրաձայնած խնդիրների գոնե մի մասը, թե ոչ, ցույց կտա ժամանակ։